Հաջորդ տարվա բյուջեի նախագծով տնտեսության ոլորտին նախատեսվել է հատկացնել 212.528.000 դրամ։ Ֆինանսների նախարարի տեղակալ Վահե Հովհաննիսյանի խոսքով 2023 թվականի համար ավելացել են սոցիալական ոլորտի ծախսերը, կապված թոշակի և ընտանեկան նպաստի բարձրացման հետ։ Ըստ փոխնախարարի 2023 թվականին պաշտպանության ծախսը կկազմի ՀՆԱ 5.5%-ը։ Ամեն ինչ կարվի առողջապահության և կրթության ոլորտների ծախսերի աճի ավելացման ուղղությամբ։ Հայաստանը ևս 100 միլիոն եվրո վարկ է վերցնում բյուջեի պակասուրտը ֆինանսավորելու համար։ Կառավարությունը հավանություն է տվել նախագծին։ Նշվում է, բյուջետային աջակցության միջոցներն ուղղվելու են հարկաբյուջետային պլանավորման, թափանցիկության, ռիսկերի կառավարման, պետական ծախսերի արդյունավետության բարձրացմանը, պետական ներդրումների, այդ թվում պետություն, մասնավոր գործընկերություն համակարգի բարեփոխումներին, կառավարության պարտքի կառավարման համակարգի բարելավմանը, ֆինանսական և կապիտալի շուկաների զարգացմանը։ S&P-ն անդրադարձել է Հայաստանի տնտեսության աճին և դրա միաժևորմանը։ Զեկույցում նշվում է, որ առաջին կիսամյակում Հայաստանում և Վրաստանում ՀՆԱ-ն աճել է համապատասխանաբար 13.1 և 13%-ով։ Սա զգալիորեն գերազանցում է 2022 թվականի սկզբի շուկայական ակնկալիքները։ Վարկանիշային գործակալության վերլուծաբանները նշում են, որ տեղափոխված ռուսաստանցիները նպաստել են նաև այս երկրների ազգային աժույքների փոխարժեքների ամրապնդմանը։ Օրինակ, մարտի սկզբին անկումից հետո հայկական դրամը և վրացական լարին դոլարի նկատմամբ աճել են համապատասխանաբար 30% և 20%-ով։ Այն ժամանակ, երբ զարգացող երկրների մեծ մասի աժույքները շարունակում են դուժել հումքի գների կտրուկ աճի պատճառով, Կովկասի և Կենտրոնական Ասիայի ազգային աժույքները ցուցադրում են հետագա աճեվորման ներուժ։ Ռուսաստանում մասնակից զորահավաք հայտարարելուց հետո ավելի շատ ռուսաստանցի է մեկնել այդ երկրներ, քան 2022 թվականի գարնանը, եզրափակել է S&P-ն։ Այս տարվա հոկտեմբերի դրությամբ Հայաստանի միջազգային պահուսները կազմում են 3 միլիարդ 633 միլիոն դոլար, որից 3 միլիարդ 614 միլիոն դոլարն արտաժույթով է։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ Հայաստանի միջազգային պահուսներն աճել են 432 միլիոն դոլարով կամ 13.5%-ով։ Այս տարվա սեպտեմբերին Հանրապետությունում իրականացվել է անշարժ գույքի պետական գրանցման 17.373 գործարք։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ գործարքներն աճել են 5.4%-ով։ Պետական գրանցման գործարքներ են համարվում առուվաճառքը, օտարումը, գրավադրումը, նվիրատվությունը, ժառանգությունը, փոխանակումը և այլն։ Նման գործարքներն ամենաշատն արձանագրվել են Երևանում 31.9%, ամենացածրը Վայոց ձորի մասում 2.8%։ Երևանում սեպտեմբերին գրանցված գործարքները 2021-ի սեպտեմբերի համեմատությամբ աճել են 4.4%-ով։ Մարզերի քաղաքային բնակավայրերում 3.6%-ով, իսկ գյուղական բնակավայրերում 7.3%-ով։ Այս տարվա 8 ամիսներին Ռուսաստանում գրանցվել է Հայաստանից, Ղրղզստանից և Ուզբեկստանից միգրանտների ռեկորդային արտահոսք։ Պաշտոնական տվյալների համաձայն այս տարվա հունվար-օգոստոսին Ռուսաստան է եկել մոտ 444.000 միգրանտ, հեռացել ավելի քան 506.000-ը։ Այսպիսով միգրացիոն արտահոսքը կազմել է 62.500 մարդ։ Նման բան չի եղել անգամ կորոնավիրուսի համավարակի ժամանակ, նշել են փորձագետները։ Արտահոսքի գծով ռեկորդակիր են Հայաստանը, Ղրղզստանը, Ուզբեկստանը։ Այս տարվա հունվար-սեպտեմբերին Հայաստանում արտադրվել է մոտ 241 տոննա պղնձի խտանյութ։ 2021 թվականի համադրելի ցուցանիշի համեմատ արտադրության ծավալը նվազել է 16%-ով։ Վիճակագրական կոմիտեի տվյալները վկայում են, որ միևնույն ժամանակ ցինկի խտանյութի արտադրությունը նվազել է 8.6%-ով, իսկ մոլիբդենի խտանյութի արտադրությունը նվազել է 0.7%-ով, ֆերոմոլիբդենի արտադրությունն էլ աճել է 32.2%-ով։ Կարևոր չէ, սխալ կամ կրկնակի մուծած մաքս է, ԵԱՏՄ տուրք, ավելացված արժեքի հարկ, ակցիզային հարկ, թե միասնական մաքսային վճար, եթե անհրաժեշտ գումարից շատ է մուծվել, պետությունը վերադարձնում է տարբերությունը։ Պատասխանատու կառույցն էլ ՊԵԿ-ը, տնտեսվարողի բերը թեթևացնելու մաքսային վարչարարությունը բարելավելու համար սեպտեմբերի 1-ից դյուրացրել ու արագացրել է կարգը։ Նախ դիմում լրացնելու հարցում է պարզեցում եղել, դիմումի ձևն արդեն ՊԵԿ կայքում է, այն ձեռքով պետք է լրացնել դեռ։ Նախատեսում են առաջիկայում գործարկել նաև դիմումի ավտոմատ լրացման հնարավորությունը։ Մաքսային ումեական նվազեցրել են նաև վերադարձի ժամկետները։ Նախկին կարգով, օրինակ, ավելի վճարած մաքսն ու հարկը վերադարձնում էին 15-ից 20 աշխատանքային օրվա ընթացքում։ Եգիպտոսում գործարկվել է tax-free համակարգը օտարերկրյա զբոսաշրջիկների համար։ Առայժմ ավելացված արժեքի հարկը հնարավոր է վերադարձնել միայն մեկ օդանավակայանում՝ Շարմ ըլ-Շեյխում։ Ճանապարհորդն իր գնումից ավելացված արժեքի հարկը կստանա, եթե երկրում նրա գտնվելու ժամկետը չի գերազանցում 3 ամիսը, իսկ ծախսերի գումարը կազմում է առնվազն 1500 եգիպտական ֆունտ։ Խանութում համակարգի գործելու մասին կտեղեկացնի կամ մուտքի վրա փակցված նշանը կամ դրամարկում նշված հայտարարությունը։ Ավելացված արժեքի հարկը ստանալու համար օդանավակայանում հարկավոր է ներկայացնել անձնագիր, անդորագիր և գնված իրը։ Պաշտոնապես գնումներից ավելացված արժեքի հարկ ստանալու հնարավորությունը նախկինում ևս եղել է Եգիպտոսում, սակայն բարձ սխեմայի պատճառով օտարերկրացիները դրանից գրեթե չեն օգտվել։